Ուրեմն ասո խոսքեն գուզեմ գարտալ ղոգասո ավեդարանեն 18-րդ գլուխինեն 14 համարները Էջ 109 նոր գդագարանի մեջ Մեկ քայներուն որոնք իրենց անձերուն վրա գգվստահեին թե արդար են եւ ուրիշները գանարկեին այս արագը ասավ դեր Հիսուս Երկու մարդ կացին դաջարը աղոտ քնելու Մեկը Փարիսեցի ու մյուսը մաքսավոր Փարիսեցին գայներ էր ու առանցին այսպես աղոտ կներ Ով ասված շնորհակալ եմ քեզ մե որ ուրիշ մարդոց պես չեմ Հապշտագող անիրավ շնացող եւ կամ այս մաքսավորին պես Հա բաշապատ երկու անգամ ձոմ գբահեմ ու բոլորը ստացվածքիս դասանորդը կուդամ Իսկ մաքսավորը երուն գայներ էր ու չեր ուզեր աչքնալ երգինք վերցնել Հա բա իր գործը ձեզելով գսեր ասված ողորմե ինձի մեղավորիս Ձեզի գսեմ թե ասիկա այն մյուսեն ավելի արդարացած իրդունը քնած քան ձով որ իրանցը գպարծացնե միդի խոնարի Եվ ով որ իրանցը գխոնարեցնե պիտի բարձրանա Տող դեր օրդներ Սուրբ խոսքին ընդերցում մեր բոլորին հոգևոր շինության համար Եթե ասվաշունչին մեջ դեր Հիսուսի նայինք Հիսուսի անձին մեջ կրնանք դեսնել դարբեր դիբարներ կամ դարբեր անձնավորություններ Եվ անշուշտ այդ դիբարները մեկը կամ որ այսօր նաև վերամուտի բաշտամունք է Այդ դիբարները մեկ ուսուցիչի դիբարն է։ Հիսուսի գանտիմինք նաև որպես ուսուցիչ։ Հիսուս կսորվեցնե եւ իր ուսուցմունքներում մեջ ամենեն կարևորը մեզ համար դեսնել իր կործածած ցեվը, մեթոդը։ Եվ ասի անշուշտ կարևոր է որպես ուսուցիչներ, բայց նաև կարևոր է մեզ որպես աշակերտներ, որովհետև նաև այդ սեմենալ մենք սորվելիք ունինք մեր գյանքին համար։ Թե ինչպես կվերապերինք մանավանդ ասո խոսքին հետ և ասո խոսքին սկսմունքներուն հետ։ Հիսուս կկործած է երկխոսության դայալոգի ցևը։ Եվ որքան գբաքսի այսօր թերևս այս ցևը մեր ընդհանուր լիպանեն այս կյանքի մեջ։ Հիսուս երբ կսկսի խոսակցությունը, նյութը գտնե և գճանա հարցումներ հարցնելով հոգևոր եզրագացություններու հասնիլ հոգևոր դասեր բերել այդ նյութեն այդ խոսակցութենեն այդպես հրավ Նիկոդիմոսի հետ այդպես հրավ Սամարացի գնոջ հետ երբ խոսեցավ վերստին ծնունդի մասին եւ հոգևորապես ծարավներ հագեցնելու մասին մեր հոգևոր ծարավը հագեցնելու մասին հարցում հարցուց Եվ չանած անցին պատասխանին ընդմեջեն եզրագացություններու հասնել։ Որքան կարևոր է սիրեներ, աշակերտներ, որ մեր ցանկի մեջ երբ նյութ մգարնենք, երբ հատված մգարնենք, սորվելու համար որքան կարևոր է որ մենք նաև այդ հատվածին հետ, այդ նյութին հետ չանանք հարցումներ հարցնել։ Չանանք խոսակցություն ստեղծել, որովհետև գիտնանք որ Այդ հատված այդ նյութը մեզի ինչ ասել գուզե եւ որքանով կապված է մեր ցանկին հետ մեր արորյային հետ եւ ինչպես կնանք զանիգա շինիչ օկտագարցեվով կործածել այդպես պետք է լա մեր ուսման մոդեցումը մանավանդ որոշ նյութերու նկատմամբ որոնք ընկերային նյութեր են եւ մեր ցանկին հետ գաբունին եւ որքան կարեւոր է որ նույն նյութը, նույն մոդեցումը որդեգրենք, երբ ասվաշունչ կարտանք, երբ հայեց պատմություն կարտանք, երբ քրագանություն կարտանք եւ դեսնենք, որ որքանով այդ մեկը մեր ցանկին հետ առնչված է գաբունի։ Եթե ասիկա չենք, մեզի համար այս բոլոր նյութերը պիտի դառնան անիմաստ եւ պիտի դառնան ցանցրացիչ։ Եվ Հիսուս այս մոդեցումն է, որ կկործած է եւ ուսուիչներն նաեւ այս մոդեցումը գրնանք մեր ուսման մեջ մեր մեթոդներում մեջ կործածել այս մոդեցույի մեջ դեր Հիսուսի համար սիրեներ ուսումը օղակ մնե որ գապված է իրարու հետ եւ դեր Հիսուս կհիմնավորվի
անցերու քիցածին մասին ինչպես իրենց սորվազը նախորդ ուսուցիչներեն կամ ինչպես իրենց սորվազը քիցածը ասո խոսքեն հին գդագարանեն հին գդագարանի քիդությունը կորզած է դեր Հիսուս հինը ըսվածը գառն է եւ գնորոք է գսե որ ցեզի ըսված է Մովսեսի միջոցով հին ուխտի միջոցով այսպես ըսված է բայց ես ցեզի հետեւյալը գսեմ Ուզեմ նոր իմաստ տալ, նոր բացադրություն տալ, նոր հասկացողություն տալ նաև այդ ցեզի ըսվածներուն։ Եվ որքան իրական է ասիկա որ մեր ցանկի մեջ նաև ուսումը մեր ստացածը օղակ մնե որ իրարու վրա գրնանք ավելցնել։ Մեր անցյալ դարվան քիցածը սորվածը նաև պետք է կորդացենք այս դարվան մեջ, պետք է կորդացենք հաջորդ դարվան մեջ։ Եվ այդ պատճառը որ գիտենք որ նաև դասարանները դասարաններում մեջ շարնագայություն կա։ Երկրորդ այլ մոդեցումը Հիսուսի համար քաղաքարներու ճշմարտություններու անմիջական ուղագի ներգայացումն է։ Այդ մեջ գտնենք մանավանդ լերան քարոզի մեջ, Մատթեոս 5:6-7-ը։ Ուր դեր Հիսուս հոգևոր ցանկի սկսմունքներ եւ ճշմարտությունները գճշտե եւ գբացադրե զանոնք ու գուզե որ զինք լսողները այդօր Եվ այսօր եւ ամենադեն զանոնք որթեքրեն որբես ցանկի ուղի եւ ցանկի ընտածք Երանի խաղաղություն բնողներուն Երանի խոնարներուն գսե դեր Հիսուս Գոչ մեզ համար խոնարը լալ է մեր ցանկի մեջ խաղաղություն հաստատելու յետևե մեր ցանկի մեջ Դուք եք աշխարհի լույսը Եթե ցեր ցանկի մեջ լույս կա Այդ լույսը չեք կարնար աթորին դակ տնել, այդ լույսը բարձր դեղի վրա պետք է տնեք, որպեսզի մարդիկ այդ լույսը տեսնեն եւ լուսավորվին եւ օգտվին։ Լույսի նպատակը ադիգայ այլապես եթե դուփի մեջ տնես, անիմաստ կլա։ Դու եք երկրի աղը։ Եթե համ ունենք մեր մեջ, եթե ցանկ ունենք մեր մեջ, այդ աղը պետք է այդ համը պետք է որ մենք ապրենք, պետք է որ բաժնեցինք մեր միջավայրի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր եկեղեցի մեջ, մեր ասկին մեջ։ Հետաքրքրական է Հիսուսի մոդեցումը։ Երրորդ մոդեցումը քիդական մտածողությունն է։ Ուր գտրվի դեսությունը, ուր գլուձես խնդիրը եւ գորտեկրես ոճը, ցանկի մեջ խնդիրներ լուծելու։ Գրթական ցանկի մեջ հաջող մենք կխոսենք գրթական ծրագրի մասին, քրիկլիոյի մասին։ Եվ գիտենք որ գրթական ծրագիրը նպատակ ունի։ Եվ որքան կարեւոր է այսօր որ մենք քիդական մտածողություն ունենք critical thinking ունենանք մեր խնդիրներ լուծելու մեջ եւ ասո խոսքի մեջ մենք կրնանք նաեւ դնդեսակիության որոշ ուղություններ ճշտել մեր ցանկի մեջ Հիսուս կսե որ եթե մեկը դու մի դիշինե նա խաշվելու է թե որքանի գնա եւ պատրաստվելու է այդպես պատրաստվելու է որբեսի գիսավարտ չի մնա ասի զուտ economics է որ մենք 10-րդ դասարանի մեջ գճանանք սորվեցնել ուրիշ տեղս եթե դու մի դիշինես ջայրի վրա պետք է շինես մեր մեջ ինժիներներ կան որոնք դուն գշինեն եւ գսորվինք դբրոցի մեջ որ ջայրի վրա պետք է շինենք հիմերը պետք է ամուրտնենք որպես այդ դունը չփլի քանի այդ հողի վրա շինես այդ հողը մի սահի եւ մի երթա եւ կուդունդ մի փլի Եթե բար ասո խոսքը նաև մեզի դասեր ունի մեր ցանկի դարբեր մասերուն հետ առնչված դնդեսական մեր նկարակիրին հետ մեր ընդանեկան ցանկին հետ եթե սերջը լանդանիքի մեծ սերը գպելի սիրո հատկությունները սեր խնդություն խաղաղություն ուրեմն ինչ կուզենք սորվիլ մեր ցանկին համար Ասո խոսքը շատ սելիկ ունի մեզի։ Հադուր համար գարթալը, հասկանալը, հարցում հարցնելը, այդ խոսքին հետ առնել դալը կարևոր է մեզի համար։ Չորրորդ մոդեցում արակներու պատմությունն է, ներգայացումն է, ուր դեր Հիսուս կներգայացնի պատմությունը, կամ թեպը, որուն յեդին տասմը գա։ Գիտես որ ադիգաչե սպելիկը, բայց գիտես որ այդ պատմության յեդև փամունի սորվելիկ։ Հիսուս երբեմն եզրակացությունը գուդա, եւ երբեմն գծկե որ մեգնապանությունը
լսողներուն գցկե եւ երբեմն կմեգնապանե իր աշակերտներուն open ending կսենք ասիա որթուն միջանաս մեգնապանել եւ միջանաս հասկանալ այսպես անարակ որթին արագը սեմնացանին արագը աշակերտներուն առաջին ճաշտամուքին խոսեցանք եւ այսօրվա արագը որուն պիտի անդրադառնանք մաքսավորին եւ փարիսեցին արագը հետեւաբար երբ ուսուցիչներ մեր դասավանդության մեջ դարբեր դեսություներով մասին գմբդածենք նաև գրնանք նայլ գրնանք դեր Հիսուսի նայլ եւ գրնանք դեր Հիսուսի օրինագին նայլ մենք շատ դեսություններ ունենք Պիաժե Մոնտեսորի եւ այլն բայց ամենեն կարևոր դեսությունը Հիսուսի մոդեցումն է որբես լավակույն ուսուցիչ եւ աղբյուր կարևոր դեսություններու կարևոր մեթոդներու որոնց աղբյուրը աստվածային է աստուծմե Գուկամեզի Աստծո ներշնչումով Աստծո առաջնորդությունով գլա Բայց այդ բոլորին մեջ կարևոր է որ տեսնենք նաև հիմնական հատկությունը որ շատ շեշտված է Հիսուսի գյանքի մեջ եւ այդ հատկությունը Քրիստոսի ունեցած սերն է ժողովրդին հանդեպ անձին հանդեպ մեղավորին հանդեպ աշակերտին հանդեպ մանուկին հանդեպ Հիսուսի առաքելությունը եւ իր ուսուցմունքը հրավ սիրո հոգիով Եվ այդ բոլորը փոխանցեց իր ցանկին եւ խոսքերուն մեջ։ Որպես ուսուցիչներ մանավանդ այս օրերուն եւ մեր մարդահրավերները շատ են ուսուցչական ասպարեզի մեջ։ Երբ կարեւորը մենք ձեզ նորոգենք մեր ցանկի ասպարեզի մեջ գրնանք այդ մեկը ընել դեր Հիսուսի նայելով։ Հիսուսի նայելով։ Հիսուսեն սորբելով։ Եվ հավատքը այստեղ կարևոր դեղ ունի։ Այսինքն մեր ունեցած հավատքը եւ մեր սկսմունքներուն աղբյուրը ուրգե կստանանք։ Ուրգե ստանալու ենք։ Աստծո այդ սերը ունենք մեր մեջ։ Այդ սիրով գնենք մեր կործը կամ գուզենք ընել մեր կործը։ Աստծո սերը ունենալը մեր ցանկի մեջ աշակերտներու հանդեպ շատ մեծ տարբերություն կնե։ Մանավանդ մեր ասպարեզի մեջ, մանավանդ գրթական ասպարեզի մեջ։ Գալով այսօրվա արագին Հիսուս մեզի կներկայացնի երկու դիբարներ ժողովրդի ցանկեն առնված։ Եվ ոս է Հիսուսի զորությունը, որ իր ժողովրդի մեջ են այս դիբարները ցանկարնել եւ այդ դիբարները մեզի գուզե բաներ ներկայացնել։ Փարիսեցին, ով է փարիսեցին, գրոնական անձնավորություն մնե որ ունի գիտություն, շատ խելացի է, ուսյալ է, ունի ուսում եւ մանավանդ ունի մեգնապանելու եւ սորվենցելու պաշտոն։ Իշխանություն ունեցող անձ մնե ասիգա։ Հիսուս հաջող այս մարդոց հետ փախում ունեցավ, խնդիր ունեցավ, մանավանդ երբ մարդուն փոշկությունը եւ ցանկի փոփոխությունը շատ ավելի կարեւոր նկատեց, քան օրենքի քիրը որոնց գարչած էին այս խումբը օրենքը այսպես սկսե Չապադորը կորզվեց չենես Չապադորը փոշկություն պետք չենես Հիսուս սա որ շապատը մարդուն համար է եւ ոչ թե մարդը շապատին համար եւ եթե շապադորով փոշկություն ունենեմ եւ այդ ցանկին եւ այդ մարդուն ցանկը պիտի փոխեմ ես պատրաստ եմ այդ մեգը ունելու քանի որ Հիսուսի համար ցանկերը մարդուն ցանկը փոխվելն է որ կարեւոր է Ադրամար Հիսուս ծրակիրեն քրիկլեմեն քրվածեն անտին գերտա եւ հետաքրված է գուզե դեսնել փոփոխությունը որ պիտի բադահի մարդոց ցանկի մեջ։ Վերջավորտյան սիրեներ ընդհանուր դաստիարակության եւ նաեւ հոգեոր դաստիարակության նպատակը այդ փոփոխության հարաճացումն է մարդոց ցանկի մեջ։ Եմանամանդ այս վիճակներում մեջ ես առաջին օրը ասի աշակերտներին եւ նորեն գսեմ եթե մենք այս վիճակներեն դուրս պիտի գանք օրը այդ մեկը դաստիարակությունով ուսումով ցանկի մեջ դեղ հասնելով գլա այլապես մենք այս փոսի մեջ պիտի մնանք դաստիարակության նպատակը միշտ թեպի լավ փոխելն է փոփոխության առաջացումն է Երկրորդ դիբարը մաքսավորն է, որ խեղճ մարդ մնա Իսրայելի մեջ, դուրք հավաքողն է։
որ ժողովուրդ դուրք հավաքողն է ժողովուրդ են որ աշխատի հրոմայցերու հաշվին տրամալունի երևի շատ տրամ ունի որ սիրված չէ եւ հավելյալ հավելյալ տրամ եւ հարուստին գտիզե բայց այս անձը մերժված է հավաքականության կողմը եւ այդքան լավ համբավ չունի մարդոց հետ որովհետեւ զարդուղից է վերով նաեւ այդ տրամը գհավաքե Եվ Հիսուս այս հարագը պատմի անձերու, որոնք իրենց անձերուն վրա գվստահեին և ուրիշներ գանարկեին։ Անսավ, այս պարիսեցները չեն, այլ պոլորանոնք, որոնք այդ մոտեցումը ունին դյանքի մեջ։ Ուրեմ մի անասի պարիսեցին համար չէ, բայց նաև անոնց, որոնք նույն ձևով գվարվին մարդոց հետ։ Ինչ այս մոտեցումի հատկությունները հավատքի մեջ ինքնին ուրիշներն բարձր գտեսնե հոգևոր հբարդությունն ասիկա երբեմն հավատացյալ գրնանք այս զուագի մեջ ինալ իրավունք կուտա ինքզինքի ուրիշները թադելու ուրիշները որակելու եւ ասա վտանգավոր է կյանքի մեջ իր դուպի մեջ ամփոփ կլա գհբարդանա որոշ վարմունքով շապատ երկրորդ ձոմ գոբայեմ գսե ասոր վեշ չեմ դասանորդ կուտամ եւ իր կյանքի մեջ այդ երկույթունը ունի Եվ գճանա թիմացին սկացել, որ ինք միայն շիդագ է, եւ իր կործ լավակույն ծևով գնե։ Իսկ մյուսները փոլոր դգար եւ փոլորը թերի եւ փոլորը նվազեն։ Որքան վտանգավոր է մեր կյանքի մեջ երկույթներ ապրինք։ Դուրս եւ ներսը, երբ որ համապատասխան չէ իրարու հետ, երկույթներ ունենանք։ Գնանք մեր սկզբունքներում մեջ երկույթներ ունենալ, գնանք մեր վարմունքի մեջ երկույթներ ունենալ եւ ասես շատ վտանգավոր բան մնե եւ հիվանդակին միջակ մնե որ մենք շատ կտեսնենք նաեւ մեր երկրի մեջ եւ վերջապես ուրիշը որքան լավ բան մնե գճանա այդ անձի մեջ թերություն տեսնել եւ հետեւաբար կքննադատի արագի մեջ երբ այս մաքսավոր աստու արչիվ աղոտ կնե խոնարհությունով աբաշխարության հոգիով եւ փարիսեցին փոխանակ այս մարդուն առաջնորդե սորվեցնելու եւ աստո դանելու Եվ իր կոր ձադիգա է որպես գրոնական, որպես աստծո մարդ, քովը գեցած է եւ իր անիրավությունը գտեսնե։ Գտեսնե եւ գայբանե այդ անձը։ Ով դե պարտ կուտամ, որ այս մաքսավորին պես չեմ։ Մարդը եկած է աստծո առջև գխոնարի, որ աբաշխարության օկյով գուկագոր, եւ փոխանակ աշակերտելու, փոխանակ սորվեցնելու զին գտադաբարդ է, որովհետեւ իր մեջ այդ իրականությունը չի գա։ Անտիմ մաքսավոր այդ դիբարն է որ գիտակցի իր այդ դգարության եւ փոփոխության պատրաստ է եւ գտիմի աստու այդ փոփոխությունը խնդրելու իր մեջ կա խոնար հոգի զղջումի հոգի եւ սորվելու պատրաստակամություն եւ ունի աչքեր որոնք կտեսնեն իրենց մեղքը եւ դգարությունը այսինքն այս անձը ինքնին լուսարձակի դակտրած է եւ գտեսնե գոր իր թերությունները եւ գսկագոր որ այդ թերություններուն լուծումը աստոքովն է եւ խոնարությունը եւ քաչությունը ունի աստոքալուս ասելով որ ով դեր ես մեղավոր անց մնեմ յանկիս մեջ այս նկարությունը գա այս թերությունը գա գուզեմ որ սրբակրես ինձ գուզեմ որ փոխես ինձ Եթե փարիսեցին ցերկ երկար էր այս անհադին, ինչ որ իր ճաշտոնն էր գրնար փոփոխություն հարաճացնել։ Պետք էր այս մաքսավորին ասել, «Եգուր բարեկամ, աշակերտ եղիր, եւ ես քեզի սորվեցնեմ, աշակերտության մեջ առաջնորդեմ»։ Մարդը սորվելու եկած է, սակայն հոն ուսուիչ մը գա, որ ճուզեր իր կործը ընել եւ արակելություն չի տեսներ այդ անցին մեջ։ Հիսուսի եզրակացությունը արագի մեջ այն է, որ այդ օր մաքսավոր ավելի արդարացած կնաց, որովհետև իր աղոտքը ընդունվեցավ Աստծո կողմէ։ Եվ այո, Աստված կընդունի մեզ, երբ որ մենք խոնարհությունով իր առջևը գուքանք, եւ առանց ամջնալու պատրաստ ենք մեր դգարությունները, մեր թերությունները Աստծո առջև տնելու, Աստծո առջև փանալու եւ պատրաստ ենք սորվելու եւ պատրաստ ենք փոխվելու
մեր յանքի մեջ եւ աստված գնթունի մեզի ինչ կրնանք սորվիլ այս արագեն վերջացնենք եկեղեցին մեջ թբրոցի մեջ հավաքականության մեջ մենք կրնանք փարիսեցին դիբարը որդեգրել երբ փարիսեցի մեզ կբարվինք մեր քույրեր եղբայրներուն հետ մեր աշակերտներուն հետ ալ կրնանք նույն ձևով բարբիլ Երբեմն կգրնանք զլանալ մեր կորձի մեջ եւ ասի շատ վտանգավոր բան մնա։ Եվ սպաղիլ թիմացինը իր թթաբաճարը տադելով եւ այբանելով։ Մինչ այդ մեր աչքով կորձի հասնելու առիթ կա եւ այդ մեկը չեն գներ գոր։ Գանչված ենք ոչ թե մաքսավորներ լալու մեր յանքի մեջ, բայց գանչված ենք մաքսավորի բادرաստագամությունը, այս մաքսավորին բادرաստագամությունը խոնարությունը որդեգրելու մեր յանքի մեջ անոր անգեղձությունը աստծո նկատմամբ անոր զղջումի հոգին անոր ներողություն ասելու հոգին ադիկական չված ենք սորվելու եւ որքան պետք ունենք այսօր այսպիսի հոգի ոչ թե միայն եւ աստծո առջև կգենանք եւ աստծո հետ ուզենք խոսել բայց նաև այս հոգին պետք ունենք մեր ընդհանուր գարույցներում մեջ, մեր ընդանեկան յանքի մեջ, մեր հարաբերություններում մեջ, մեր եկեղեցական հասկացողության մեջ, մեր ընկերային հավաքական գարույցներում մեջ, պետք ունենք այսպիսի հոգի ունենալու։ Հետևաբար Տեր Հիսուս այսօր մեր առջև որպես ուսուցիչներ, որպես աշակերտներ որպես անձեր բավական բաներ ունի ասելի կամ բավական բաներ ասինք այսօր դերը դա որ այս սվազներեն ճանանք գանանք սորվին եւ գարենանք մեր սորվածները կործածրել հոգեորաբես մեծնալու եւ հոգեորաբես աջելու համար դերը մեզ հետ է սիրելին ամեն